Բելգրադում ընթացող հմշամարտի աշխարհի առաջնությունում օլիմպիական չեմպիոն, աշխարհի եւ Եվրոպայի բազմակի չեմպիոն 97 կիլոգրամ քաշային Արթուր Ալեքսանյանը դուրս եկել 4-րդ եզրափակիչ, օլիմպիական չեմպիոնը հաղթեց աշխարհի կրկնակի չեմպիոն թուրք Մետեհան Բաշարին։ Հիշեցնենք, որ Ալեքսանյանի առաջին մրցակիցը հրաժարվել էր գոտե մարտել։ Հիշեցնենք նաև, որ ԵԱ մեդալակիր, Եվրոպական խաղերի փոխչեմպիոն, 82 կիլոգրամ քաշային Կարապետ Չալյանը 1.16-րդում հաղթեց խորվատ Ֆիլիպ Սաչիչին, 63 կիլոգրամ քաշային Հրաչյա Պողոսյանը 1.16-րդ եզրափակչում 5-2 հաշվով հաղթանակի հասավ ճապոնացի մրցակցի նկատմամբ։